Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Մարիա, ինչու ես այդքան անխելք։ Դավիթից նեղանում ես, վազում ես Ռաֆի մոտ, Ռաֆից նեղանում ես, վազում ես Դավիթի մոտ ու կարևոր չէ, թե պատճառն ինչ է։ Մարիա ջան, մի քիչ էլ քեզ հարգել իմացիր, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Դավիթի մատանին մատիտ, Ռաֆի հետ ես հանդիպում, քո կարճ խելքով Ռաֆը քեզ հավատաց, քթիցդ կբերի։ Մարիայի կերպարը շատ անհաջող է, գրել է հեռուստադիտողներից մեկ ուրիշը։ Թուլամորթ, կամքից թույլ տղամարդ, Ռաֆ, ամոթ ա էլի, հայրդ էլ մահացավ, խելքի արի, այ ապուշ, չհասկացար, Մարիան քեզ չի սիրում, որ Դավիթը 10 տարի էլ նստի, մեկ ա նրան ա սիրում ու սիրելու։ Մարիան շատ ճիշտ է մտածում, Ռաֆի հետ շփվելով ողջ տեղեկատվությունը կքաշի Ռաֆից։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Վայ, Մարիա, խելք բաժանելուց ինչի հերթի վերջում էիր կանգնած, իհարկե հումորով։